Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расходить, что много, я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Личные отношения, финансы, здоровье, наличие негатива. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, երկուժամյա ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը՝ անձնական, գործնական, ֆինանսական, նեգատիվի առկայության մասին նույնպես ես կարող եմ ձեր այդ հարցերին նույնպես պատասխանել։ Իմ ուղիղ եթերները իրենք յուրահատուկ են։ Եթե ես զգամ, որ ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը դա որևէ տեսակի նեգատիվի, թուղթուգրի, անեծքի պատճառով է, ես դա նույնպես բարձրաձայնելու եմ։ Սիրելիներս, դուք էլ ակտիվ եղեք ձեր լայքերով, ձեր սրտիկներով, ձեր մեկնաբանություններով։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Սկսենք, սիրելիներս։ Էդիկ, 24 տարեկան, անձնական։ Էդիկ, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիկի համար։ Էդիկ, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Էդիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու է։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Էդիկ, ձեր անձնական ոլորտում։ Սուրիկ, 39 տարեկան, անձնական։ Սուրիկ, 39 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուրիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սուրիկ։ Ձեր անձնականը փակված ոնց որ լինի տարօրինակ ձևով։ Ոչ միայն անձնականը, կա նաև ֆինանսական խնդիրներ, սիրելի Սուրիկ։ Գիտեք ինչ, սիրելի Սուրիկ, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց այստեղ տիեզերքը ասում է, որոշակի ժամանակ հետո ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսական ոլորտին, հենց ձեր ֆինանսական ոլորտի մեջ մտնի բարելավում, նաև ձեր անձնական ոլորտի մեջ կմտնի հաջողություն։ Ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսականին, ֆինանսականից հետո հաջողություն կմտնի նաև ձեր անձնական ոլորտում։ Արթուր, 33 տարեկան, գործնական։ Արթուր, 33 տարեկան, գործնական։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր գործնականն էլ է փակված, ձեր անձնականն էլ է փակված։ Ընդհանրապես ցույց է տալիս, ինչին ձեռ եք տալիս, փլուզվում է, ինչին ձեռ եք տալիս, քանդվում է։ Սիրելի Արթուր, Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր ֆինանսական ոլորտում կլինի եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Անի, 42 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 42 տարեկան։ Անձնական։ Անի, 42 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Անի, կա վախեր, կա բարդություններ, եւ անձնական խնդիրներ կա, եւ ֆինանսական խնդիրներ կա։ Սիրելի Անի, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված, ոնց որ դուք ձեզ կորցրած լինեք, դուք ձեր տեղը չեք գտնում, ինչին ձեռ եք տալիս քանդվում է։ Սիրելի Անի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, եւ անձնական ոլորտում կլինի հաջողություն, եւ ֆինանսական ոլորտում։ Մելանիա, 75 տարեկան, առողջական, ընտանեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելանիայի համար։ Մելանիա, 75 տարեկան, առողջական, ընտանեկան։ Սիրելի Մելանիա, ձեր ընտանիքի վրա կա կախարդանք, ձեր ընտանիքի վրա կա մագիա, կա թուղթուգիր, որը եւ ընտանիքի մեջ է բերում պրոբլեմներ, նաեւ ձեր առողջական ոլորտում է կատարում իր քանդող գործողությունը։ Սիրելի Մելանիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, եւ ընտանիքի մեջ կլինի հաջողություն, եւ առողջական ոլորտում դուք հնարավորություն կունենաք ճիշտ ախտորոշում ստանալ, դուք հնարավորություն կունենաք արդյունավետ բուժում ստանալ։ Քանի կա այս նեգատիվը, ընդհակառակը, առողջական ոլորտում բարդությունները քանի գնա ավելի կշատանա։ Շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Սերինե, 24 տարեկան, գործնական եւ անձնական։ Սերինե, 24 տարեկան, գործնական, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Սերինե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր եւ գործնական ոլորտում, եւ անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք եւ դուք կտեսնեք այդ հաղթանակները։ Նարե, 28 տարեկան, անձնական։ Նարե, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեի համար։ Նարե, 28 տարեկան, անձնական։ Սիրելի Նարե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, անձնականը քանդված է, ընդհանրապես ձեր կյանքի բոլոր ոլորտներն է քանդված։ Սիրելի Նարե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, եւ դուք նոր կտեսնեք, թե ինչ է երջանկությունը, ինչ է հաջողությունը։ Դուք ինչի վրա հիմնվում եք, դա քանդվում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր սրտիկների, ձեր լայքերի, ձեր նվերների համար։ Բորիս, 37 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Բորիսի համար։ Բորիս, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Բորիս, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, մի վախեցեք, մի հիասթափվեք, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ալինա, 40 տարեկան, անձնական։ Ալինա, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալինայի համար։ Սիրելի Ալինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք որ ունեք, ինչի մասին որ դուք երազում եք, սիրելի Ալինա, ձեր երազանքը կատարվելու է։ Անցյալում եք թողում խնդիրները, պրոբլեմները, ապագան ձեզ ամբողջովին լինելու է երջանիկ։ Կարինե, 46 տարեկան, ֆինանսական։ Կարինե, 46 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Սիրելի Կարինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր և ֆինանսական հոսքերն է փակված, կա նաև առողջական խնդիրներ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ֆինանսական հաջողություն կլինի, և անձնական երջանկություն կլինի, և առողջական ոլորտի եղած բարդություններից դուրս կգաք։ Գևորգ, 19 տարեկան, անձնական, գործնական։ Գևորգ, 19 տարեկան, անձնական, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Կա դժվարություններ, սիրելի Գևորգ։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դուք դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կորցրեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրվեք այս նեգատիվից և դուք այս տարօրինակ ընկճված իրավիճակից դուրս կգաք։ Դուք հոգեբանական խնդիրներ ունեք, որովհետև ոչ անձնականն է ստացվում, ոչ գործնականն է ստացվում։ Ինչին հենվում եք, սիրելիս, քանդվում է։ Նարեկ, 33 տարեկան, անձնական։ Նարեկ, 33 տարեկան, անձնական։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություններ ցույց տալիս, ձեզանից էլ աշխարհուսանք եմ սպասում, սիրելի Նարեկ։ Հասմիկ, 38 տարեկան, անձնական։ Հասմիկ, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ։ Կա խնդիրներ։ Գիտեք ինչ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ասա ցույց է տալիս, որ դուք ներքին վախեր ունեք, ներքին հիասթափություններ ունեք, սիրելի Հասմիկ, բայց մի վախեցեք, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր անձնական ոլորտում է լինելու է այն, ինչը դուք շատ-շատ երազում եք։ Էդգար, 27 տարեկան, անձնական։ Էդգար, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդգարի համար։ Էդգար, 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Էդգար։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Էդգար։ Ընդհանրապես խնդիրներ կա ոչ միայն անձնական ոլորտում, նաև գործնական ոլորտում։ Սիրելի Էդգար, ձեր վրա կա թուղթուգիր։ Ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Ձեզանից ոնց որ խլած լինեն ձեր հաջողությունը և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Սիրելի Էդգար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Նորիկ, 42 տարեկան, անձնական։ Նորիկ, 42 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ լայքերի համար, սրտիկների համար։ Սիրելի Նորիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դա կատարվելու է։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արո, 49 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արոյի համար։ Սիրելի Արո, կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց այդ խնդիրներն ու դժվարությունները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք կկարողանաք այդ անձնական խնդիրներից, դժվարություններից հաղթանակով դուրս գալ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, մի վախեցեք, մի նստեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք և անհապաղ կտեսնեք ձեր հաղթական առաջխաղացումը։ Շնորհակալ եմ։ Վաչե, 25 տարեկան, ընդհանուր։ Վաչե, 25 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վաչեի համար։ Սիրելի Վաչե, ձեր վրա կա սիրային մագիա, որի պատճառով կա խնդիրներ և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, կա հոգեբանական ճնշված իրավիճակ, ոնց որ դուք ձեր տեղը չեք գտնում, սիրելի Վաչե։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի և անձնական, և կլինի երջանկություն, դուք կկարողանաք այս վախերը, այս տագնապները, այս հոգնած դեպրեսիոն իրավիճակը հաղթահարել և դուրս գալ։ Ձեր վրա սիրային մագիա կա, որը բերել կանգնեցրել է ձեզ նման փակուղու առաջ։ Ժորա, 21 տարեկան, ընդհանուր։ Ժորա, 21 տարեկան, ընդհանուր։ Շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Ժորա, 21 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Ժորա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եվ ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություններ, լինելու է հաղթանակներ։ Շնորհակալ եմ։ Արեն, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արենի համար։ Արեն, 45 տարեկան, անձնական։ Սիրելի Արեն, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական երջանկություն։ Ձեր վրա գիր կա կատարված, ձեր անձնականը փակված է։ Քրիստինե, 39 տարեկան, անձնական։ Քրիստինե, 39 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Քրիստինե։ Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Անձնականը գիտեք, թե էս է պետք է ստացվի, ընդհակառակը քանդվում է, փլուզվում է։ Սիրելի Քրիստինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս տոհմական անեծքը ձեր վրայից մաքրեք և անձնական կլինի, և գործնական հաջողություններ կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարինե, 41 տարեկան, ընդհանուր։ Մարինե, 41 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Մարինե, անձնական ոլորտում, գործնական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինելու է հաջողություն։ Հնարավոր է դատական պրոցեսում լինի հաղթանակներ, իրավական պրոցեսում։ Գիտեք ինչ, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դրանք թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաղթանակի ժամանակահատված։ Ձեր դեմ հնարավորություններ է բացվում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գայանե 37 տարեկան անձնական։ Գայանե 37 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Գայանե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Գայանե։ Արմինե 51 տարեկան, ընդհանուր։ Արմինե 51 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Արմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որի պատճառով ամեն ինչ փակված է, ամեն ինչ խնդիրներ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն, և կլինի երջանկություն, ամեն ինչ փակված է, սիրելի Արմինե։ Շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Գոռ 37 տարեկան անձնական։ Գոռ 37 տարեկան անձնական։ Սիրելի Գոռ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարինե 30 տարեկան անձնական։ Կարինե 30 տարեկան անձնական։ Սիրելի Կարինե, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նարինե 34 տարեկան ընդհանուր։ Նարինե 34 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Սիրելի Նարինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, հատկապես ձեր անձնական ոլորտում մեծ փոփոխություններ է լինելու, սիրելի Նարինե։ Ժաննա 50 տարեկան անձնական։ Ժաննա 50 տարեկան անձնական։ Սիրելի Ժաննա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Ժաննա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Արթուր 36 տարեկան անձնական։ Արթուր 36 տարեկան անձնական։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արթուր, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Ձեր վրա գիր կա, փակած է ձեր անձնականը, սիրելի Արթուր։ Աշոտ 39 տարեկան ընդհանուր։ Աշոտ 39 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աշոտի համար։ Աշոտ։ Կա պրոբլեմներ, սիրելի Աշոտ, բայց այդ պրոբլեմները ժամանակավոր են։ Ձեր և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Աշոտ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Գևորգ, 33 տարեկան, ընդհանուր։ Գևորգ, 33 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Սիրելի Սիրելի Գևորգը, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա սիրային մագիա, և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Գևորգ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գագիկ, 51 տարեկան, անձնական։ Գագիկ, 51 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գագիկ։ Սիրելի Գագիկ, ձեր անձնականը փակված է, որովհետև ձեր վրա, ձեր անձնականի վրա կա կատարված գիր, կա կատարված մագիա, կա խարտանք։ Որպեսզի լինի անձնական, սիրելի Գագիկ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ։ Սուրիկ, 23 տարեկան, անձնական։ Սուրիկ, 23 տարեկան, անձնական։ Սիրելի Սուրիկ, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Ճիշտ է, սկզբից ցույց է տալիս, որ ֆինանսական ոլորտում կլինի հաղթանակներ, հետագայում նաև հաղթանակներ կլինի ձեր անձնական ոլորտում։ Անգելինա, 20 տարեկան, անձնական։ Անգելինա, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Անգելինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Անգելինա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Ալինա, 40 տարեկան, ընդհանուր։ Ալինա, 40 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Ալինա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք այդ խնդիրներից, դժվարություններից, սիրելի Ալինա, հաղթանակով դուրս եք գալիս։ Մելինե, 26 տարեկան, անձնական։ Մելինե, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինեի համար։ Կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Մելինե, բայց մի վախեցեք, ձեր երազանքը անձնականի հետ կապված դա կատարվելու է։ Նեղությունը, խնդիրն ու պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է երջանկության ժամանակահատված։ Շնորհակալ եմ նվերների համար։ Գևորգ, 38 տարեկան, անձնական։ Գևորգ, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Գևորգ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Գևորգ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ռաֆայել, 20 տարեկան, անձնական։ Ռաֆայել, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռաֆայելի համար։ Կա դժվարություններ, սիրելի Ռաֆայել։ Ոնց որ ձեր անձնականը չի ստացվում։ Սիրելի Ռաֆայել, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կապ, որպեսզի դու չկարողանաս քո անձնականդ որևէ ուրիշ մեկի հետ կապել։ Սիրելի Ռաֆայել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ նվերների համար։ Դավիթ, 35 տարեկան, անձնական։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 25 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է, գործնական դել է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք, եւ անձնական ոլորտում կլինի հաջողություն, եւ գործնական ոլորտում։ Իրինա, 47 տարեկան, ընդհանուր։ Իրինա, 47 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Իրինա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հնարավոր է հաղթանակներ ինչ-որ իրավական, պետական դռների հետ կապված, հաղթանակներ էր ցույց տալիս։ Դավիթ, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է, ձեր ֆինանսականը փակված է։ Գիտեք ինչ, ոչ մի բան չի ստացվում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Դավիթ, եւ անձնական հաջողություն կլինի, եւ ֆինանսական հաջողություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի համար։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Հերմինե, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանք, նպատակ որ ունես, սիրելի Հերմինե, ձեր երազանքը, նպատակը կատարվելու է։ Տաթև, 36 տարեկան, գործնական, անձնական։ Տաթև, 36 տարեկան, գործնական, անձնական։ Սիրելի Տաթև, եւ գործնական ոլորտում, եւ անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի համբերություն ունեցեք, կա խնդիրներ, բայց դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ալբերտ, 22 տարեկան, անձնական, գործնական։ Շնորհակալ եմ նվերների համար։ Ալբերտ, 22 տարեկան, անձնական, գործնական։ Սիրելի Ալբերտ, ձեր եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում լինելու է հաջողություններ, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, Աստծու կամքով ձեր բոլոր երազանքներն ու նպատակները, սիրելի Ալբերտ, կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անահիտ, 65 տարեկան, ընդհանուր։ Անահիտ, 65 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Անահիտ, հաջողություն է ցույց տալիս։ Կան ինչ-որ ֆինանսական խնդիրներ, դուք այդ ֆինանսական խնդիրներից հաջողությամբ դուրս եք գալիս։ Ճիշտ է, մեկի երկնքից մանանա չի իջնում, սիրելի Անահիտ, բայց դուք կարողանալու եք եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում հաջողություններ տեսնել։ Վիկտորիա, 29 տարեկան, անձնական։ Վիկտորիա, 29 տարեկան, անձնական։ Վիկտորիա, 29 տարեկան, անձնական։ Սիրելի Վիկտորիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն, և կլինի ուրախություն, և կլինի հաջողություն։ Ձեր անձնականը ամբողջովին փակված էր, սիրելի Վիկտորիա։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը։ Առանց տարիքի մի գրեք հարցը, որպեսզի ես կարողանամ ավելի ճիշտ պատասխանել։ Անունը, տարիքը, հարցը։ Արկադի, 46 տարեկան, ընդհանուր։ Արկադի, 46 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Արկադի։ Սիրելի Արկադի, ամեն ինչ փակված է, ձեր վրա կապ կա, ձեր ճանապարհները փակված է, ձեր վրա կախարդանք կա, ձեր վրա մագիա կա, ինչին ձեռք եք տալիս, փակվում է։ Սիրելի Արկադի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն, ձեր դեմ ամեն ինչ փակված է, իրոք ինչին ձեռք եք տալիս, փլուզվում է, սիրելի Արկադի։ Կարինե, 43 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կարինե, 43 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Կարինե, ձեր հայրական ազգը անեծքի տակ է, ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով կան խնդիրներ, կան պրոբլեմներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Կարինե, և կլինի երջանկություն։ Ռոմիկ, 44 տարեկան, առողջական։ Ռոմիկ, 44 տարեկան, առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Ռոմիկ, բայց մի վախեցեք, կատարեք բժիշկների ցուցումները, կլինի լավացում, կլինի ապաքինում, սիրելի Ռոմիկ։ Դավիթ, 45 տարեկան, ընդհանուր։ Դավիթ, 45 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, և ֆինանսական, և անձնական ոլորտում կա խնդիրներ, կա դժվարություններ, իրոք դուք ամեն ինչին դժվարությամբ եք հասնում։ Սիրելի Դավիթ, ձեր վրա կա շատ մեծ կախարդանք, դուք ոչ մի բան ավարտի չեք հասցնում, և անձնականն է փակված, և գործնականն է փակված, ձեր չորս կողմը միայն խնդիրներ ու պրոբլեմներ է։ Սիրելի Դավիթ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, անտեղի, աննպատակ ժամանակ մի կորցրեք, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի ամբողջ ոլորտը, ամբողջ գույները կփոխվեն։ Քրիստինե, 39 տարեկան, ընդհանուր։ Քրիստինե, 39 տարեկան, ընդհանուր։ Կա դժվարություններ, սիրելի Քրիստինե, սիրելի Քրիստինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Նարինե, 41 տարեկան, անձնական։ Նարինե, 41 տարեկան, անձնական։ Սիրելի Նարինե, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է, կա առողջական խնդիրներ, որը այս նեգատիվի պատճառով է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական հաջողություն կունենաք և առողջականը ձեր կլավանա, ապաքինվեք։ Գևորգ, 27 տարեկան, անձնական։ Գևորգ, 27 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Գևորգ, 27 տարեկան, անձնական։ Սիրելի Գևորգ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Գևորգ, 19 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գևորգի համար։ Լինելու է հաջողություն, սիրելի Գևորգ, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և մասնագիտական ոլորտում հաջողություններ է ցույց տալիս, հաջողություններ է ցույց տալիս, սիրելի Գևորգ։ Առաջ գնացեք և կտեսնեք, որ տիեզերքը ձեզ համար երջանիկ ապագա է նախապատրաստել։ Աննա, 21 տարեկան, ընդհանուր։ Աննա, 21 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Աննա, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ դուք ունեք, սիրելի Աննա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Սյուզաննա, 22 տարեկան, ընդհանուր։ Սյուզաննա, 22 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Սյուզաննա, հաջողություններ է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Խնդիրներ էլ կան, բայց դուք այդ խնդիրներից, սիրելի Սյուզաննա, հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ալա, 44 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալայի համար։ Ալա, 44 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Ալա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, ամեն ինչ թերի է, խնդիրներ կան, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ քանդվում է, սիրելի Ալա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Լիանա, 38 տարեկան, անձնական։ Լիանա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա։ Սիրելի Լիանա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, ձեր գործնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լիանա, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Այս մագիան ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Էլեն, 20 տարեկան, ընդհանուր։ Էլեն, 20 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Էլեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Էլեն, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Սվետա, 45 տարեկան, ընդհանուր։ Սվետա, 45 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Սվետա, և անձնական, և գործնական ոլորտում կա դժվարություններ, կա պրոբլեմներ, բայց, սիրելի Սվետա, ցույց է տալիս, որ ձեր հիմնական խնդիրը ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր ճանապարհները այս մագիան փակում է, սիրելի Սվետա։ Դուք ցանկանում եք այս իրավիճակից դուրս գալ, բայց այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Գիտեք ինչ, սիրելի Սվետա, ցանկանում եք երկրից դուրս գալ, ցանկանում եք ինչ-որ գործողություններ կատարել, այդ մագիան, այդ կախարդանքը ամեն ինչ փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և երկրից դուրս կգաք, և անձնական երջանկություն կլինի, և հաջողություն կլինի ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Հա, անչափահասներին չեմ նայում։ Արմինե, 34 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 34 տարեկան։ Սիրելի Արմինե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, անակնկալ, չսպասված հաջողություն։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, սիրելի Արմինե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Գոր, 40 տարեկան, անձնական։ Գոր, 40 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գոր։ Գիտեք ինչ, սիրելի Գոր, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Ձեզ թվում է, թե էս է, ամեն ինչ կհաղթահարեք, դուրս կգաք, ընդհակառակը, քանի գնում մի քայլ անելու հետո 10 քայլ հետ եք գնում։ Սիրելի Գոր, ձեր վրա կա շատ ուժեղ մագիա, գերեզմանային մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի մեջ կմտնի հաջողություն, երջանկություն կլինի, այդ տարօրինակ իրավիճակներից կկարողանաք հաղթանակով դուրս գալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Թերեզա, 53 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերեզայի համար։ Թերեզա, սիրելի Թերեզա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, ամեն ինչ փակված է, ինչ ինձ եք տալիս քանդվում է, դուք ոնց որ քաոսային ինչ-որ իրավիճակի մեջ եք, հենց հիմա էլ դուք փակուղու մեջ եք։ Սիրելի Թերեզա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարթա, 32 տարեկան, անձնական։ Մարթա, 32 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարթա։ Սիրելի Մարթա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք և կլինի երջանկություն և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մոնիկա, 32 տարեկան, անձնական։ Մոնիկա, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Մոնիկա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Մոնիկա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Մարտուն, 36 տարեկան, անձնական։ Մարտուն, 36 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարտուն, ոնց որ ձեր անձնականը փակված լինի։ Սիրելի Մարտուն, ձեր անձնականի վրա կախարդանք կա, ձեր անձնականի վրա գիր կա, մագիա կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի մարդուն, եւ կլինի հաջողություն, եւ կլինի երջանկություն։ Ձեր վրա կախարդանք կա, որը ամեն ինչ փակում է։ Արթուր, 39 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 39 տարեկան, անձնական։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Արթուր, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի երջանկություն։ Մոնիկա Զորո, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մոնիկայի եւ Զորոյի համար։ Մոնիկա Զորո, անձնական։ Սիրելի Մոնիկա, սիրելի Զորո, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա խարտակ, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը քանդված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձերբազատվեք այս կապից, այս կախարդանքից, այս մագիայից եւ նոր կլինի անձնական։ Արման, 25 տարեկան։ Ամուսնություն կլինի, թե ոչ։ Արման, 25 տարեկան։ Այո, սիրելի Արման, ամուսնություն կլինի։ Ամուսնություն կլինի։ Արթուր, 45 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 45 տարեկան։ Տեսնենք ինչն է պատճառը, որ ոչ մի բան չի ստացվում։ Արթուր, 45 տարեկան։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա սիրային մագիա, ձեր եւ անձնականն է փակված եւ գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր գիշերը կփոխվի լուսի, արևի։ Ձեր վրա մագիա կա, որը ամեն ինչ փակում է, սիրելի Արթուր։ Դրա պատճառով էլ ոչ մի բան չի ստացվում։ Անի, 28 տարեկան, առողջական։ Անի, 28 տարեկան, առողջական։ Սիրելի Անի, կա առողջական խնդիր, կա նաև լավացում, կա նաև ապաքինում, դուք կլավանաք, դուք կապաքինվեք, դիմեք, պարտադիր կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում։ Սարգիս, 28 տարեկան, թուղթ ու գիր կա, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սարգիս, 28 տարեկան։ Սիրելի Սարգիս, ձեր ինտուիցիան, ձեր ներքին ձայնը ձեզ չի խաբել, այո, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք։ Ամեն ինչ փակվում է, կանգնած եք փակուղու առաջ։ Սիրելի Սարգիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն եւ կլինի երջանկություն։ Կար ձեր վրա մագիա, կար ձեր վրա թուղթ ու գիր։ Մարուսյա, 32 տարեկան, անձնական։ Մարուսյա, 32 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարուսյա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր եւ անձնական ոլորտում, եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ լինելու է հաջողություն, անակնկալ հաջողություններ է լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արտուր, 42 տարեկան, գործնական։ Արթուր, 42 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա կախարդանք, հենց ձեր անձնականն է փակված, որը ազդում է նաև ձեր գործնականի վրա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, ձեր անձնականի վրայից մաքրման գործողություն կատարեք, այս նեգատիվը փակում է նաև ձեր ֆինանսական հաջողության ճանապարհը։ Եւ անձնական կյանքի մեջ կլինի երջանկություն եւ ֆինանսական հաջողություններ կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հայկուշ 27 տարեկան անձնական։ Հայկուշ 27 տարեկան անձնական։ Սիրելի Հայկուշ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ կլինի հաջողություն եւ կլինի երջանկություն։ Սիրելի Հայկուշ, ձեր վրա գիր կա, որը ամեն ինչ փակում է։ Աշոտ, Աշալույս, չգիտեմ հարցը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արտյոմ 33 տարեկան անձնական։ Արտյոմ 33 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Սիրելի Արտյոմ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Արտյոմ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Ալլա 56 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Ալլա 56 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալլայի համար։ Ալլա 56 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Սիրելի Ալլա, ոչ թե թուղթուգիր կա, տոհմական անեծք կա, տոհմական անեծք կա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ալլա, որովհետև քանի գնում, այնքան բարդանում է եւ քո վիճակը, եւ քո ընտանիքի բոլոր անդամների վիճակը։ Սիրելի Ալլա, դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի դուք կարողանաք այդ տոհմական անեծքից մաքրվել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի։